Հայք քույրերի վարժանը սիրով հրավիրում է բոլոր ընտանիքներին մասնակցելու վարժանի ծանոթացման օրվան։ Ծանոթացման օրերն են փետրվարի 24 նախամանկապարտեզից մինչև 8-րդ դասարանների եւ ապրիլի 14 հատուկ նախամանկապարտեզի համար։ Միացեք մեզ, մեր առաքելությունն է օգնել աշակերտների հաջողության գործընթացին եւ մոտիկից ծանոթացեք մեր վարժանին։ Բարձրորակ ուսուցման եւ հայեցի ազնիվ դաստիարակության շնորհիվ մենք կրթում ենք մի սերունդ, որին կարող ենք վստահել մեր ազգային ժառանգությունը։ Արցանագրվեցեք այսօր։